Հարտակարգ դեպք է եղել Ուզբեկստանում Տաշկենտի կենդանաբանական այգում։ Մայրը 3 տարեկան դստերը գցել է գորշ արջի վանդակը։ Ականատեսները պատմել են, ինչպես են փորձել մոր ձեռքից ազատել երեխային, սակայն կինը 5 մետր բարձրությունից նետել է նրան գիշատչի վանդակը։ Զուզու անունով կովկասյան գորշ արջը երեխային չի վնասել, մոտեցել է նրան, հոտոտել ու հեռացել։ Վանդակից երեխային դուրս հանելուց հետո բժիշկները միայն կապտուկներ են նկատել նրա մարմնին։ Thank you.